Հարգելի խորհրդարան, հարգելի գործընկերներ, դեռևս նոյեմբերի 14-ին Հուսար Հայաստան խմբակցության կողմից ներկայացվել է ճանապարհային քարտեզ, թե ինչպես դուրս գանք այս ճգնաժամային իրավիճակից։ Ակնհայտ է, որ այն բոլոր կետերը, որ այստեղ շահադրված են, մնացել են այնպես, ինչպես որ կա։ Մենք պնդում էինք, որ երկրի թիվ մեկ բանակցողը պետք է փոխվի, այլապես հայանպաստ որոշումների չենք կարող հանգել բանակցությունների ժամանակ։ Մեր պնդումը հերքվում և դատապարտվում մեր իշխանությունների կողմից։ Հունվարի 11-ին մեր պնդումը դարձավ իրողություն։ Մյուս բոլոր կետերով իշխանությունները որևէ քայլ չեն արել ներքին համերաշխության, հանդուրժողականության, միասնականության, սոցիալ-տնտեսական, առողջապահական, հումանիտար ճգնաժամերը հաղթահարելու համար։ Ինչու եմ ասում առանց քաղաքականի, որովհետև քաղաքական ճգնաժամի հաղթարարումն է, որ պետք է սկիզբ դնի մյուս բոլոր ճգնաժամերի հաղթարարմանը։ Քաղաքական ճգնաժամը Հայաստանի Հանրապետությունում հաղթարարված չէ։ Նախորդ նախագծի մերժումը խոսում է այն մասին, որ դուք որևէ առիթ չեք ուզում օգտագործել ցույց տալու աշխարհին, այդ թվում Ադրբեջանին, որ դուք համերաշխ չեք, որ 21-րդ դարում ձեր եղբայրները և քույրերը գտնվում են ադրբեջանական բանտում։ Դա շանսեր, որ գայիք, ցույց տայիք, որ դուք համերաշխ չեք։ Բայց դուք տարատեսակ նկատառումներով մերժում եք այդ նախագիծը, ասում եք, բայց եկեք այլ տարբերակներ փնտրենք, բան։ Տարբերակը փնտրած է, ըստ ընթացակարգեր եկել է ասել այդտեղ։ Հիմա որ նոր բան նախաձեռնենք, կտևա էլի ևս մեկ ամիս։ Պետք է ցույց տալ, որ համերաշխ չենք մենք։ Էս էր պետք էր օգտագործել։ Լավ, դա մերժեցիք։ Հիմա այս մի նախագծով պետք է ցույց տաք, որ դուք շահագրգիրեք, որ քաղաքական ճգնաժամը երկրում հաղթահարվի։ Ես առաջարկում եմ կողմ քվյարկել, հարգելի գործընկերներ, քննարկել այս ճանապարհային քարտեզը, վերջում բնականաբար, քանի որ դուք դեմ եք այս ճանապարհային քարտեզի կետերին, վերջում քվյարկել դեմ, որ սա որպես ազգային ժողովի հայտարարություն չընդունվի, որտեղ դուք դեմ եք դրան, բայց քննարկում բացել երկրի թիվ մեկ քաղաքական մարմնում, հանուն երկրում համերաշխության և քննարկել լուծումներ։ Այլապես սա ինձ համար ինդիկատորներ են, այս նախորդ մերժումը և այս մերժումը, որ մերժելու եք հիմա, որը մերժվել է պետայրավական հանձնաժողովում, ես նույն առաջարկով եմ հանդես եկել, որ դուք ոչ մի կերպ դասեր չեք քաղել տեղի ունեցածից։ Այսինքն դուք շարունակում եք նույն ձևով լրացնել ընդդիմությանը, ընդդիմությանը ավելի շատ լիազորություններ փոխանցելու փոխարեն ընդդիմությանը զրկում եք իր հանձնաժողովի նախագահի պաշտոնից, երբ որ 1/3 հանձնաժողովները պետք է լինի ընդդիմության ղեկավարության տակ։ Այսինքն դուք ավելի վատն եք գնալով դառնում, փոխանակ դասեր քաղելով դառնայիք ավելի լավը։ Մենք ունենք լուրջ խնդիր, հայերի գործընկերներ, ես ձեզ առաջարկում եմ կոմ քվյարկել մտնի օրակարգ, սկսենք քննարկել երկրում ճգնաժամից դուրս գալու ճանապարհները։ Չէ որ երբ որ ցույցեր են տեղի ունենում եւ աննազանդության ակցիաներ, դուք պնդում եք, որ այ պետք է գալ եւ համանդրական խողովակներով քննարկել։ Այս բերել ենք համանդրական խողովակ, որը խորհրդարանն է։ Շնորհակալ եմ։